Ինչ եք կարծում, ինչու է Ռուսաստանի Դաշնությունը պատժամիջոցներ։ Քաղաքականություն ձեռը գործ չունեմ Ռուսաստանը։ Ձեր Հալա չեմ կարող ասեմ ոչ մի բան։ Ինձ համար չեմ կարող կներել։ Որովհետև իր իշխանությունից ուզում է դուրս գա, իր տիրապետության տակից ուզում է դուրս գա, դրա համար։ Այս տարիքի եմ, լավ ու վատ ծածկուն ապրել ենք, մինչև հիմա էլ ոչ մի բան ոչ փոխվում է, ոչ էլ կփոխվի։ Ռուսաստանը, որովհետև հիմա հասկացող մարդիկ դուրս եկան, հիմա տեսան, որ հիմա ուժեղ ու թույլ են խաղում։ Ինձ թվում է, այդ բոլորը կախված է այդ վերաբերմունքից դեպի Ռուսաստան։ Նկատի ունեք իշխանությունների վերաբերմունքից։ Երևի այդպես, հա։ Ի դեմս ձեզ։ Ես մենակ մի բան կարամ ասեմ, որ մեր ղեկավարությունը, պրյամոյ ասած, ճիշտն ասած, ղեկավար չունի։ Եթե նորմալ ղեկավար ունենայինք, այս ձևի բան չէր լինում։ Ես այդքանը կարամ ասեմ։ Մեր պրյամոյ ասած, մեր ղեկավարների վատ վերաբերմունքից, վատ գործարքից մեր վիճակը սենց է։ Ես մենակ այդ կարամ ասեմ։ Պատժամիջոցներ կիրառում է, որովհետև իրենց տեսակետից մեզ ճիշտ չենք պահել, բայց ամեն դեպքում կարծում ենք մենք մեր դիմանալ է պետք, ամեն ինչ ուժեղ հարևանն են հարգում, ուժեղ ընկերոջը, ուժեղ թույլ մարդը բանի պետք չի։ Դիմանանք, ամեն ինչ կլուծվի։ Ռուսաստանի համար, այսինքն մեզ համար նորություն չի Ռուսաստանի կավառնի, այսպես ասած, տրամադրությունները մեր հանդեպ։ Միշտ էլ այդպես է եղել, արդեն 300 տարուն մոտ մենք իր սեփականությունն ենք համարվում։ Ինքը կարծում է, որ մեզ գնել է, առել է, չգիտեմ ինչ է արել պարսիկներից, ռուս-պարսկական պատերազմի արդյունքում, եւ մենք իր վասալը պիտի լինենք։ Բայց քանի որ մենք ուզում ենք լինենք ազատ, ինքնիշխան, անկախ պետություն, ոնց որ աշխարհի շատ երկրները, ինքը ուզում է իր լծակները բանացնի։ Մի օր այս բանը չի վերցնում արտադրանքը, մի օր այն, մի օր չգիտեմ ինչը, եւ այսպես որոշել է մեզ պատժել։ Այնպես որ նորություն չի Ռուսաստանի մեծապետական շովինիստական տրամադրվածությունը մեր հանդեպ։ Ինչ եք կարծում, Ռուսաստանի Դաշնությունը ինչու է պատժամիջոցներ կիրառում Հայաստանի դեմ։ Որովհետև բռնապետական պետություն է։ Ռուսաստանը բռնապետական պետություն է։ Ուրիշ ոչ, նա միայն իր շահերն է պաշտպանում, ուրիշ ոչինչ։ Բայց Հայաստանի պարագայում ի՞նչն եք կարծում, հենց բռնապետության պատճառով է, որ չի։ Որովհետև միշտ իրենց ենթակա ենք եղել, այդ առումով, թե չէ, ոնց ասեմ, ճորտատիրական հասարակարգում ենք եղել մի, այդ հենց։